PR տնկերությունը Հայաստանի Հանրապետության մշակույթի նախարարության աջակցությամբ ներկայացնում է. Մենք ենք մեր սարերը ֆիլմի բեմելից անցել է ուղիղ 40 տարի։ Հոբելյանական է այս տարին Հրանտ Մաթևոսյանի, Հենրիկ Մալյանի, Ֆրունզե Մկրտչյանի, Խորեն Աբրահամյանի ու ֆիլմի համար։ Կլորթի Հոբելյանների այս համանգումը խորհրդանշական գաղտնիք ունի իր մեջ՝ գեղեցիկի առեղծված։ Սարերի մեջ երևի օտարների աչքից թաքնվելու համար պատասպարված զարմանահրաշ մի աշխարհ։ Այս սուրմուր ճանապարհները վերջին 100 տարիների ընթացքում չեն փոխվել։ Նույնքան խորթ ու բորդ, աշխարհի իրարանցումներից նույնքան հեռու ու մոռացված են, որքան այն ժամանակ, երբ հովիվները սարի գլխին նստած մտածում էին մոլորակի ու աշխարհքների խելահեղ ճակատագրերի մասին։ Մեզ հետաքրքրում է այն ամենը, ինչը կոչվում է անտառի մեջ։ Մեզ համար թանկ է այն ամենն, ինչը հիշեցնում է այն հեռու, բայց շատ մոտ մթնոլորտը։ Մենք ուզում ենք անտառամեջին ու աշխարհին նայել խոթարքի բարձունքներից։ Հրանտի համար դժվար էր այդ տարիներին Երևանում այդ բոլոր ճանապարհները փակ էին, որովհետև չէր տպագրվում։ Վերջը ելքը գտանք նրանում, որ ինքը Մոսկվա մեկնի սցենարական կուրսեր։ Հատված բարձրագույն սցենարական կուրսերից կնոջը գրած նամակից։ Կուրսերում սցենարը հայտարարվեց առաջինը, անվերապահը, ամենալավը։ Եվ ինչի՞ս է պետք, ես կուշտ եմ արդեն դատարկ գովեստներից։ Դիրեկտորը հայտարարեց ընդհանուր ժողովում, հայտարարեց գեղարվեստական խորհրդի պաշտոնական կարծիքը և ասաց, որ առաջինը մենքն է։ Ասաց, որ կուրսերը ամեն ինչ կանեն այդ սցենարի ճանապարհը բացելու Մոսֆիլմում էքսպերիմենտալու։ Հիմա մի գրություն են ուղարկել Հայ Ֆիլմ այն մասին, որ եթե այդտեղ դրանք չեմ ու չկամեն, ապա Մոսֆիլմի կողմից հետաքրքրություն կա։ Եվ կուրսերն իրենց իրավունք են վերապահում դնելու Մոսֆիլմի տրամադրության տակ այդ սցենարը։ Բայց չգիտեմ, թե հետո ինչ կլինի։ Ինչ է դուրս գալիս։ Անհատապաշտություն։ Մենք ենք մեր սարերը, դուք ով եք, ես ձեր մերը։ Լուրջ եմ ասում, սա հնացած բան չի, եղելություն է։ Հենրիկ Մալյան, հուշերի գրքից։ Մեսյան Կարենն ու ես հայտնվեցինք նույն բևեռում և անցանք ստեղծագործական աշխատանքի։ Չունենալով ոչ հաստատված սցենար, մոտ 3 տարի էլ պետք է սպասեինք։ Ոչ նկարահանման խումբ, ոչ նկարահանող խցիկ, ոչ էլ կինոժապավեն։ Ուղղակի երկուսս էլ սիրահարված էինք Հրանտի անսովոր արձակին, անսովոր հերոսներին, անսովոր հովիվների անսովոր պատմությանը։ Սիրահարված էինք։ Հենց այդ օրերին էլ Հրանտ Մաթևոսյանին ուղարկեցին համամիութենական սցենարական բարձրագույն կուրսեր։ Ի վերջո հաստատվեց սցենարի մի նոր տարբերակ. «Մենք ենք մեր սարերը» վերնագրով։ 60-ական թվականների կեսերին Քոյևի մնկեր Ռաֆայել Արամյանը մի հնամաշ թղթապանակ մեկնեց ինձ և ասաց. «Ֆիլմի համար սցենար ես փնտրում. Կարդա, տես»։ Կարդացի, տեսա։ Եվ անբաժան մնացի քո զարմանալի աշխարից, զարմանալի գրականությունից։ Հետո եղա գյուղում, ծանոթացա ու ճանաչեցի քո մեծերին ու փոքրերին, քո գյուղի մարդկանց, քո սարերին ու արոտավայրերին,
որոնց այդքան խորթ են եւ օտար բոլոր նրանք, ովքեր ծնունդով քոնը չեն, ձերը չեն։ Նկարահանման մի պահ ես նայեցի ետ, քեզ էի փնտրում։ Արվակի ափին, մեջքով դեպի նկարահանողները կանգնել էիր դու, քարը ձեռքդ էիր առել ու ուր որ են ետելու էիր հոսող արվակի մեջ։ Երևի դժգոհ ինձանից, քեզանից, դերասաններից, կինոյից, ինձ թվում է այդ քարը մինչև օրս էլ ձեռքդ ես պահել, պատրաստ հարվածելու բոլոր նրանց, ովքեր չեն ծնվել քո ծամակուտում, քո գյուղում, քո աշխարհում։ Я пришел домой, это было вечером, я стал читать и невольно втянулся в это чтение. И я помню, что вдруг среди ночи я так увлекся этим чтением, так меня все это заразило, так мне было интересно и приятно как-то все это, что я обязательно хотел поделиться со своими родными тем, собственно, что я читаю. Я разбудил их и, значит, стал им читать. Սկսեցին նկարահանումները, Հենրիկ Մալյաններ գալիս, Հրանտի հետ անդադրություն էին, ոնց անել, ինչ անել, Հրանտը մի քիչ վախենում էր, որ Հենրիկը գյուղը չգիտի, որ քաղաքաբնակ է։ Շատ չէի հավատում, որ դա կգա ֆիլմ, կգա էկրան կբարձրանա, իսկապես իբրև ամբողջություն, իբրև մարմին կա արվեստական։ Գնացին Ահնիձոր, Ահնիձորից վերադարձան շատ մեծ տպավորություններով։ Ասում էր, ձեր գյուղում նկարենք էլի Հրանտ ֆիլմը, բայց ճանապարհները շատ վատ էին, տեխնիկա տանելու հնարավորություն չկար։ Մի խոսքով, Ահնիձորը, չնայած այդքան հավանել էին, այդքան լավն էր, մնաց հետին պլանում։ Հենրիկի ժամանակ առաջարկեց ինչ կլինի, մի երկու ամիս նվիրի, հետներ սարի էլի նկարահանումներին, բան։ Եվ Հրանտը համաձայնեց։ Այդպես ես հայտնվեցի, Մինքին Մերսայերը կինոստուդիայում հայտնվեց, ինձ պատճառեց անհուն, չարչարանք, տառապանք, փառասիրության բորբոքում, հիասթափություն և այլն, և այլն։ Հենրիկը եկավ և 60-ական թվականների մեջտեղերում ինքը հայացրեց ամեն ինչը և Երանկյունին Մոսկվայում վիթխարի հաջողություն ունեցավ մասնագետների մեջ։ Եվ ես մեր ռեժիսորները տեսան, որ ես ինչ եմ կատարում։ Ես մենք ինչ են կարել մինչև հիմա, ես ինչու մեզ այդպես չեն ընդունել, ես ինչու մենք հաջողություն չունենք Մոսկվայում։ Գիտեք, եմ ֆիլմերը կարող էր գրվել, և Մոսֆիլմ, և Բելարուս ֆիլմ, և Կիև ֆիլմ, ամեն տեսակ, ամեն ինչ, Ղազախ ֆիլմ, տեսք չուներ։ Ազգային ոչ տեսք ուներ, ոչ էյություն ուներ։ Բաներ կան, որ սինթետիկ արվեստ դառնալու ճանապարհին պետք է մտածես, քո անելիքը դեռ ինչն է լինելու։ Այո, որ ես մտածում եմ, թե ինչ պետք է աներ մեր կինոն իբրև սինթետիկ, որի ներկալու։ Այն մոսկովյան տարբերակը Հայաստանի մեջ ստեղծված, թե այն, որ Մոսկվայի կինոյի հետ ոչ մի կապ չուներ, սկի կինոյի էլ չէր կարող է, բայց մեր կինոն է դեր։ Այս տեսակ բանը արել Մանյալին պատկերացմամբ։ Հրանտ Մաթևոսյան, հատված Հենրիկ Մալյան հոդվածից։ Նա հենց հաղթանակով ելավ, նա իր ճակատագիրը սրբագրած ելավ լուրային կռվից հաստատելով խոսքը, թե բոլոր ռեժիմների մեջ կարելի է ու պետք է ստեղծագործել։ Նա, Հենրիկ Մալյանը, սիրելի անուն դարձավ, իսկ աշխարհագրական վայրը մեծագիր հայրենիք անուններն են դարձնում։ Բազմից է կրկնվել գրողի և բեմադրիչի գործակցությունը, և գրեթե նույնքան բազմից է այդ գործակցությունը վերաճել անհաշտ հակառակության։ Բաց ու բարձր գլուխգործոցներ չեն զորել ապիկարներին հասցնել իրենց երկինքներին և հակառակը, ապիկարները գլուխգործոցներ են տապալել։ Իսկ Մալյանը փառք ու անուն չաղերսեց։ Մալյանն արժեք ու անուն տվեց գործերի, որոնք առանց իր մատնացույցի նվազ նշմարելի էին լինելու։ Ընդհանրապես ինքը չէր սիրում իր ֆիլմերը նայել և չէր նայում, հազվագյուտ էր, որ կարող է մի քանի կադր էպիզոդ նայեր և ասել եկեք չնայենք, որ գուցե զգում էր ինչ-որ թերիկ է դեր տեղեր, բայց նաև հիշում եմ, որ ինքը միշտ ասում էր, որ պետք է ճիշտ կետին ավարտել ֆիլմը, ճիշտ կետում, անդադար կարելի է լավացնել, անդադար կարելի է փոխել, բայց չէր ընդունում
այդ ձևը, այդ կերպը աշխատելու և չէր նայում ֆիլմերը, ինքը չէր նայում իր ֆիլմերը։ Վիթխարի գիտելիքներ ուներ, ամեն ինչ գիտեր, շատ բան գիտեր, շատ-շատ բան գիտեր, ոչ միայն կինոյի աշխարհից, թատրոնի աշխարհից, ընդհանրապես գիտուն մարդ էր, նա բնազդուն էր, բնազդով զգում էր հայությունը, հայ արվեստի էությունը։ Ինքը միտում էր դեպի թատերական կինո, ես միտում էի շարժուն, դինամիկ, արագ, խորքային ֆիլմի էի դիտում, իսկ ինքը պրիմիտիվի էր քաշում, Թիֆլիսյան պրիմիտիվի շկոլան, որ այստեղ փայլուն իր դրսևորումներ ունեցավ Հանզին Փարաջանովի Սայատնովա ֆիլմը և Հանզին իր իսկ Հենրիկ Մալյանի Եռանկյունի ֆիլմը։ Հրանտը միշտ դժգոհ է իր ֆիլմերից, ես հասկանում եմ Հրանտին, գրական հիմքը շատ ավելի խորն է։ Անընդհատ Հենրիկը վախենում էր, որ Հրանտը կարող է ֆիլմը չնայել։ Ասում էր, որպեսզի ինքը այդ ֆիլմը սիրի, ես ձեզ բոլորիդ պետք է այդ նկարի մեջ նկարեմ։ Շատ էր ցանկացել Հրանտին մի էպիզոդում, չէր կարողացել։ Որոշեց, որ մեր ընտանիքը ներկայանա որպես լեյտենանտի ընտանիք։ Սա խոտ է, սա գերանդի, գերանդիով խոտը պոկում են, կովը ուտում է, կովը կաթ է տալիս, ալիկը կաթը խմում է, մեծանում է, դաս է սովորում։ Խ խոտ, ուր է, ահա, Խ խոտ, խոտ, խոտ։ Հիմա կտեսնես ինչ խնդիրներ կան, ուրեմն լեզվական հիմքերի մաքրության, աղտոտության, ոչի և հազար տեսակ հարցեր կան, պարզվում է, որ այսօր կենթանի մի անգամից ճակ հետևել ու քննարկվում է, բայց չի եղել այդ Սիվան Հրանտի պարագային, և բայց ոչ էլ մտածում ես, որ սա մի ակադեմիական լեզու է, որ քեզնից հեռու մի բան է, մարդը խոսում է իր լեզվով։ Բարբարով բանով չի գրում, բայց խոսքը իր անենց կշիռ ունի, այնքան հետաքրքիր է, այնքան խորն է, որ սկի դրա կարիքը չկա էլ։ Մի դեպք պատահեց, ես դա լավ հիշում եմ, երբ հանկարծ Հրանտը ինչ-որ բորբոքվեց, մի անգամից բան ասեց, Հենիկ, ինչ-ի՞ս ասում, ես այսպիսի բան չեմ գրել։ Հենիկը մտավ Մատիոսյանի թևը, առանձնացան, գնացին մի կողմի վրա, այնտեղ հաշիվ էին մաքրում, ինձ պատմությունն է, ինչ պետք է արվի, ինչպես պետք է արվի, բայ եւ այլ, ես մենք դեռ չլսեցինք, թե ինչ երկատարվում այդ բոլորի մասին։ Նրանք այնքան տակտ ունեին, որ այդ վեճը նկարման խմբի ներկայությամբ չարվեց, եւ Հենիկը եւ Հրանտը այն անձնավորություններն էին, այն փայլուն անձնավորություններն էին, որոնք կինո բերեցին նոր շունչ, նոր ոգի։ Այս ամբողջ ընթացքում ամենաջերմ եւ ամենասիրելի կապը դա Հրանտի եւ Մալյանի կապն էր, որ մտնում էր ներս, այնպես ակնածանքով, ոնց որ երեխա, Հենրիկ նստի, Հենրիկ սուր, չէ բան, ես զարմանում էի, ես չգիտեի ամաչկոտ էր, թե իր բնավորությունն էր, ոչ մի ձևի չէի հասկանում, թե ինքը ինչու այդպես, բայց միշտ ասում էր, դու չգիտես, թե Հրանտը ինչ մեծություն է։ Ասում էի, բայց Հրանտը վախենում էր, որ ֆիլմը նկարում եք, ասում էր, ես ֆիլմ չէի նկարում, ես Հրանտի դիալոգն էի նկարում։ Ստեղծվեց մի ֆիլմ, որը հայկական կինոյում, ինչ ասեմ, կարևորագույն իր տեղն ունի, իր նիշան զբաղացնում է, էլի։ Դա հանճարեղ Հրանտ Մաթեոսյանի և Հենրիկ Մալյանի միասնական աշխատանքներ, որը կարծեմ իդեալական է արված, էլի։ Դե Հրանտ Մաթեոսյանը գրել է իր իդեալական հանճարեղ գրական ստեղծագործում, և ֆիլմն էլ կարծում եմ շատ հարազատ է Հրանտ Մաթեոսյանի գրականությանը և նաև Հենրիկ Մալյանի տեսակին։ Երկու հասուն արվեստագետներ իրար եկան, Հրանտի գրականությունը հասուն, Մալյանը հասուն։ Դրանք ազգի կինոն էին նկարում, հիմա էլ նայում եմ կան ինչ-որ բաներ անում են եւ այլն, բայց դա մեր ազգի հոգու արտահայտությունը չի, շատ հաճախ, երբ
ստեղծվեն ֆիլմեր, որոնք մեր ազգի մտահոգությունները, հույսերը, տառապանքները կարտահայտեն, որոնք ժամանակի շունչը կլինեն, այդ ժամանակ կարող ենք հանգիստ լինել։ Առասարակ Մալյանի հետ աշխատանքը ֆիլմում, երաշխիքի հետ կապված, ինքը որևէ պայման, որևէ պահանջ, որևէ մոտեցում երբեք չի ներկայացրել, երբեք, այսինքն ինձ հետ ռեժիսորությամբ չի զբաղվել, մի կետ ուներ միայն, որ իրեն համար կարևոր էր, դա գյուղի լռություն ապահովելն էր, որովհետև բոլորը աշխատանքի մեջ են, և գյուղը պետք է դադարք լինի, և լռությունը պետք է ընդգծված լինի, այդ լռությունը պետք էր ստեղծել անշուշտ ձայների միջոցով, դա ֆիզիկական լռություն չէր, դա պետք է աշխատված լռություն լիներ։ Мы приехали к месту нашего назначения, вышли, правда, был такой сплошной туман, что ничего не понятно, где косари, где мы, где, вообще, где мы будем все это писать. Но что было интересно еще, что я в первый раз в тумане вдруг услышал звук. Звук человеческого голоса, звук геранду заняли. Երկու հնձերը ամենա գեղեցիկն է, որ բոլորս էլ ձեր օգտվում ենք դարերով պատմությունը սիրելի գերանդին։ Գերանդին մեր հենարանն է, մեր երիկամների աշխատանքն է։ Գերանդին, այո, գերանդին ուրիշ աշխատանք է, փոցխը գերանդին։ Հա, հիմա հնձում ենք հնձիչներով չեխական, դևեշիով, բելարուսով։ Ես գերանդին ստեղծում, ուղղակի ժամանակ ժողովրդի ճարը կտրած, я մանգաղով, я գերանդվով, ինչով կարեցել են, դաժե անգամ ձեռով, փետելով, մի կովի, երկու կովի խոտ են ստեղծել, բայց սովը վիճակով այդ մի կովը, երկու կովը դարել է 10 կով, գերանդուն է ճիշտ է, փոքր տարածք հիմա լավ ասին, բայց մեծի համար դա արդեն մեծ պահանջարկ է պետք, տեխնիկա է պետք, սովավիճակով կոմպյուտերներ կամ բանն են, մեր մեծը տեղել չեն ժամ, համար են նրանց անցած ճանապարհը, լավն են համարը, ես զարգանալու միջոցներ, արդեն մեզ անտես եմ, հայհոյ եմ են, թխի չենք մեր հին գերանդուն օգտագործը։ Ես իմ գերանդուն Դևեշայի հետ չեմ փոխել, ես տարածքը ես մենակ եմ ընձում, ես տարյա որ իմ ուժերս ներել եմ Արտակին, հիմա ոնց ուզմա Դևեշայով ընձի, ուզմա հնձիչով, ուզմա ձիրքով։ Որ հեշտ կա, ինչի մարին չարչավեմ ժողովուրդը։ Մոդա չի գերանդուն հունձանել։ Ինձ են կան ձգացնեին, ես էլ երեխ էի, էրի գունիտյուս ծիհան էի, ռաննանա։ Պապիս հետ հում չեմ այլ դրամարավ չեմ լավ հանձըմ, այդ էլ ձերը հետ ասել այդ հետ կանը գիտ։ Ինչու կոտրես ես, աշխատավոր ես ձևանում, ինչու կոտրես ես, կեզ որ կանչում են, ինչու կեզ բարի հաճում շամանել։ Միտո նախոտ արժե 150 ռուբլի, 150 ռուբլի փողը 4 ոչխարի անում, Պավլեն օրեկան միտո նախոտ է հնձում։ Ամենալավ հնձվորը Հարութի Վանին էր, նա անհաղթելի էր, նա տանկ էր։ Ովքեր են լել, միլիոնն ա լել, ռազմիկն ա լել, Թիրաբյան Արիսն ա լել, Լերտուշն ա լել, Նորի գնալել Խարինանց, Բաղջիմանն ալել, կան որ մինաստում, հոգթիվ են էլի։ 50 հեկտար մի սեզոնում հնձել էր, Հարութի Վանին, մի սեզոնում հնձել էր, բայց օրական էլ մի կիլո եղերք էր, ուտող էր,
Харути Ванин իսկապես շատ ջիգերով տղա էր, ափսոս որ ֆիլմը չերևաց։ Հետո Մաթևոսյան Ռաֆիկն էր, հետո Ավագի Սուրենը, ես 8-րդն էի։ Արուտի Վանին չկա, Ռաֆիկը չկա, մյուսները չկան, Խորենը չկա, Ավագի տան Խորենը, Խորենը մի տալը գեան կես տեղից պատռեց, այնքան թափ էր ուրաբեն, որ քիչ աչիկ տեղ չէր տվել, գերանդվի այն կտրող մասը, Հրհունդի կոթրոնջին դեմ էր առել, հենց քաշել, որ չեխական գերանդ էր, հիշում եմ, Ռաֆիկ Բիզնի գերանդը։ Վահրա, մու, եկ եկ ազարան շտեմ։